բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, Արամե գինու դիցաբանություն։ Ձերք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Բարև ձեզ, եթերում է կանխիկ հումոր հաղորդումը, ինչպես եք։ Ինձ թվում է մարդիկ կան, որ սիրում են մեր հաղորդումը, մարդիկ կան, որ չեն սիրում, ու ինձ շատ է հետաքրքրում որն է գերակշռում, սիրողները, չսիրողները։ Դուք ոնց եք կարծում։ Լավ է, մի 200 հոգի սիրող ունենք, մնացածը չսիրող երևի։ Բայց ինչև է, դիմավորենք Հայկին եւ Գարիկին, տեսնեք նրանք ինչ կասեն։ Դուք սիրում եք մեր հաղորդումը։ Դուք մենք թե դուք։ Դուք Հայկ։ Այո, սիրում եմ։ Իսկ դու ապեր։ Մոտիկ եմ կհետ։ Այո։ Շատ լավ է։ Այսպիսի հարց տամ, եվրոպական երկրներում մարդկանց մեծ մասը հեծանիվով է երթևեկում, ասեմ ավելին, պաշտոնավոր մարդիկ, падգամավորները նույնպես հեծանիվով են գործի գնում։ Կա տենց բան, բոլորս էլ գիտենք։ Ինչ եք կարծում, մեզ մոտ կգա մի օր, որ падգամավորը կամ պաշտոնավոր մարդը հեծանիվով կգնա գործի։ Ես կարծում եմ ոչ։ Ինչու։ Ես կարծում եմ իրանց համար շատ դժվար կլինի հեծանիվով խցկվել ջպի մեջ ու դժջպով գնալ գործի։ Չի լինի։ Դեպի չէ։ Ճիշտ է ասում։ Ասեմ ավելին։ Իրանց առանց հեծանիվել է դժվար խցկվել է ջիպի մեջ։ Շնորհակալություն Գարիկին եւ Հայկին, նստեք ձեզ համար նախատեսված տեղը եւ մենք սկսենք։ Ես ծանոթացնեմ մեր հաղորդման կանոնների հետ։ Առաջին փուլում մասնակիցը ունի 1 րոպե, եթե ծիծաղեցրեց վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում եթե ծիծաղեցրեց վաստակում է 25000 դրամ, երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ, հինգերորդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի նրանց միաժամանակ, եթե ծիծաղեցրեց կվաստակի 1 միլիոն դրամ։ Ցանկացած փուլի ընթացքում մասնակիցը կարող է վերցնել իր վաստակած գումարը եւ հեռանալ, այլապես եթե մասնակցեց եւ չծիծաղեցրեց, կորցնում է ամբողջ գումարը։ Կարող ենք սկսել։ Այս երկու մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Գարիկին եւ Հայկին եւ չեմ թողելու նրանք ժպտան։ Եթե նրանք ժպտացին, ապա մասնակիցը հաղթում է։ Վերջ։ Կարող ենք սկսել։ Գարիկ եւ Հայկ, պատրաստ եք։ Այո։ Դիմավորում եք մեր առաջին մասնակցին, Եփրեմ Ցիլիկյան, քաղաք Երևան։ Բարև Եփրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ եք անելու շահս գումարով, ընկերոջս հետ գնալու եմ ջրաշխար։ Այսինքն ընկերը այստեղ է։ Այո։ Ընկեր։ Այո։ Ընկերը պլավկիով ստեղ արդեն սպասում շահեն գնեմ։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն է խաղացել Արչուկի, որտեվ սիրած աղջիկը սիրում է Արչուկների։ Ձեր ամենասիրված ֆիլմը կամ մուլտֆիլմը «Пятый элемент», մուլտֆիլմը «Պոկեմոն»։ Եվ ամենաշատը ինչից եք վախենում, օծրից մնացածն էլ դեռ պարզ չի։ Չգիտեմ դեռ մնացածը ինչից։ Տեսնես ելով կկծի տարիների ընթացքում, սկսեք վախենալ ավտոմատ։ Եփրեմ ջան, դու կարող ես սկսել։ Կարող ենք Եփրեմ, պատրաստ ես։ Այո։ Սկսեցինք։ Մենակ հայերը կարան Skype-ով սուրճի բաժակ նայեն։ Մենակ հայերը կարան ծիծակ տանեն արտերկիր բարեկամներին։
Մենակ հայերը կարան թերթի բուտկայում համ ծամոն, համ զուգարանի թուղթ ու էլի շատ բաներ ծախեն, բայց անունը դնեն թերթի բուտկա։ Մենակ հայերը կարան քնած մարդուն տեղից հանեն ու հարցնեն. քնած ես։ Մենակ հայերը կարան ծակնասկին պատուհանները մաքրելու տրյապկա սարքեն։ Մենակ հայերը կարան գիշեր իրար տեսնելով ասեն բարլուս։ Մենակ հայ տղամարդիկ կարան քեֆից գանտուն ու ասեն կնիկ, պամիդորով ձվածեղ սարքի։ Մենակ հայերը կարան ասեն, «Էս վրալյախը, էս ինչ հայտնի դերասան է, որ սաղ կինոներում կա»։ Մենակ հայերը կարան նենց ճիշտ հաշվարկով ասֆալտ անեն, որ մինչև մյուս ընտրություն քանդվի։ Մենակ Հայաստանում նոր տարուն քո տարած բամբաներկան կարա ֆռա 10 ու վերջում էլի հետյա քո Ստոպ։ Եփրեմ դու չծիծաղեցրեցիր։ Եկեք ծափանենք Եփրեմին եւ ուղեկցենք։ Շնորհակալություն մասնակցության համար։ Մերսի։ Այդքան էլ գոհ չեմ, որովհետև շատ քիչ էին հումորներս ու ընդհանրապես չծիծաղեցին, դրա համար էլ գոհ չեմ իմ ելույթից։ Մյուս մասնակիցներին խորհուրդ կտամ, որ շատ չլարվեն ու հնարավորինս ավելի հասկանալի կարդան, որ ծիծաղեն։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին Սաթենիկ Գյուլբենկյան, քաղաք Երևան։ Երիտասարդներ, ես ձեզ շատ եմ սիրում, որտեղ դուք խենթ եք, համարձակ եք, խելացի եք, մեկ էլ գրեհիկ եք։ Ծափարեք տիկին Սաթենիկին։ Շնորհակալություն յուրահատուկ մուտքի համար, բարի երեկո։ Մի ցանկություն էլի, այդ խենթությունը երկար պահեք, որտեղ ժամանակն այդ շուտ անցնում։ Այ երեք կարծես 20 տարեկան է, այսօր 72։ Լցրեք խմենք։ Եվ այսպես մի քանի հարցի անդրադառնանք, որին դուք պատասխանել եք, որտեղ եք աշխատում, նշել եք, քանի որ 18-ից 30 տարեկան բարետես չեմ, պարզ է որ եւ բազմակետ։ Ուրեմն սենց, ես երեխաների հետ եմ աշխատում։ Չեմ աշխատում, այսինքն գումար չեմ ստանում դրա համար։ Բեմադրում եմ, հեքիաթ ենք խաղում, ֆուտբոլ ենք խաղում։ Սիրած մարզաձևը իմիջիալոց ֆուտբոլ, գիտեք ինչի, իմ կարծիքով, այ ուզում եմ դեր կարծիքն էլ իմանալ, ոչ մի ուրիշ սպորտաձև այդքան նման չի կյանքին, որքան ֆուտբոլը։ Տեսեք, կրքեր, դրական բացասական էմոցիաներ, տեմպ, արագություն, դրամատիզմ, դրամատիկ ներկայացում, որի ավարտը ոչ մեկը չգիտի, ճիշտ է։ Դրա համար ինձ համար ֆուտբոլը նաև արվեստ է։ Եվ բախտի գործոն։ Տեսեք, Բավարիան Չելսիից ուժեղ էր, բայց ով հաղթեց։ Մի բան էլ ասեմ, ֆուտբոլը ինձ համար երեք, ինչպես ասեմ, կարգի է։ Առաջինը բակային, որի մասնակիցը նաև ես եմ, օրինակ ունեմ Սամուլի հետ, ես մեկ ասում եմ Սամուլ, կանգնի դարպասի մոտ խփեմ, դարպաս չկա, ուղղակի շենք է, կավիճով գծածա դարպաս, բայց մեծագույն հաճույք է, գիտեք, ես գիտեմ, որ հարևանները ինչ-որ միտեղ ասում են խփոյա, մի խոսքով, դա կարևոր չի, Գարիկին էլ են ասում, ինչ արեք։ Բայց էլի ձեր հարևանները, դες բանեք լսել։ Եվ մի բան էլ ասեմ, համոզված եմ, որ այ դա սուրպրայզ է, ինչպես դուք եք ասում, այսինքն անակնկալ։ Այստեղ դալիճում կա մեկը, որ կենթանի ոչ թե ինտերնետով տեսել է Արարատ Բավարիա խաղը 70-ական թվականներին, երբ Արարատը սովետական միության չեմպիոնն էր։ Ես տեղյակ եմ այդ խաղը։ Ոչ, դուք ես կարող եմ շուտ գալ։ Դուք տեսել եք դա ինտերնետով, դուք այն ժամանակ չէիք ծնվել, դա 73 թիվն էր։ 73-ին, այո։ Պապդ, այստեղ է պապդ։ Բնականաբար Եվ
Մի բան էլ ասեմ կներեք, Իհարկե, էլի, իհարկե։ որովհետև այնքան լավ եմ զգում, այ հիմա այնքան լավ այդ էներգիա եք ուղարկում ինձ։ Ես երիտասարդացա։ Մի բան եմ ուզում պատմել, որ ձեզ հետաքրքիր կլինի։ Ինձ թվում է բոլորը ուղարկում են Ռոբերտը հետևից քաշում է։ Ռոբերտ, հա, ուրեմն մի բան էլ ասեմ, հետո կարող եք մոնտաժել, էլի։ 70-ական թվականներին սովորում էի Մոսկվայում։ Եվ այդ ժամանակ Արարատը, այ տեսեք, սա պատմություն է, դուք չգիտեք, Մոսկվայի չեմպիոն էր, գիտեք, ոչ օֆիցիալ։ Հայք դու գիտես դա։ Մոտավորապես։ Ես ուզում եմ գնալ Երևան Արարատ Սպարտակ խաղին Մոսկվայում, բայց ում հետ գնամ։ Ոչ մեկը չի գալիս, որտեղ մեր մոտ խփո պոետներ էին սովորում, գրականության ինստիտուտ էր։ Մի խոսքով երկու ռուսի, որոնք հրաշալի հումոր ունեին, լսեցեք ինչ եմ ասում։ Վիկտոր եւ կարծեմ Բորյա։ Կաշառեցի, ասի մальчики, я вам пивка куплю։ Եկան հետս։ Մենք նստած էինք Սպարտակի այն ֆանատների մոտ։ Ես ձեզ մի բան ասեմ, կյանքում երևի գիտեք ինչ է չի փոխվում։ Ամեն ինչ փոխվում է, ինտերնետ, կապ, միայն ֆանատները չեն փոխվում։ Այն ժամանակվա ֆանատները, ուրեմն պայման դրեցին, только саточек, ты должна молчать։ Ֆանատների մոտ նստած ենք։ Զսպեցի, Արարատը այդ խաղը մեկ գրեց։ Ոչ ոքի։ Ուրեմն գոլի ժամանակ մինչև այդ ես լուր էի, վախենում եմ, որտեղ ահավոր շրջապատ էր։ Մեկ էլ հոչը գրացի, մի այլանդակ ձայնով։ Խապի գոլ, ինչ-որ։ Մեկ էլ տեսնեմ այս հանդի տղաներ, մոտավորապես 14-ից 20 տարեկան, այս են շուր եկա։ Ես էլ ճիշտ ասած Կովկասյան առանձնապես տենց դեմք չունեմ, բայց երևի այնքան սփռտնած էի, որ իրանք կռայեցին, որ դա ես եմ, էլի։ Ու Բորկան ասում է, ну давай, надо текать։ Վտանգավոր է, գիտեք, հարցակում կարող է։ Ես աշկս կպցնեմ Տիկ ջան, ինձ ձեն կհանես էլի հենց վերջացնի։ Ոնց ինչ հարցակում էր։ Մեկը կանգնեց ու սկսեց. Кто украл наш վինագրատ, բոլորը միասին, Երևանսկի Արարատ, էլ ֆուտբոլն այլ չէր ելնում, այդ ներկայացումը ինձ համար է, վերջ, շատ չարաշայեցի։ Տիկին սատելիք, դե ինչ, այսօր այսքանը, կախի, Ահա, ես կարծես Եթե այսքան խոսացինք ֆուտբոլից, բնականաբար հետևում եք Եվրոպայի առաջնությանը, շատ հետաքրքիր էր իմանալ, թե որ թմին եք երկրպագում։ Հայկ ջան, ասեմ մի բան, ես չեմ ուզում երկրպագել, որ գերի չդառնամ, ես ուզում եմ վայելել ֆուտբոլը։ Շատ լավ, բոլորին եւ գեղեցիկ ֆուտբոլ։ Բայց սիրում եմ Իտալիային։ Ծափահարություններ։ Հայկ ջան, կներես, իդեպ, Տիկին Սատենիկ դուք ասեցիք կիսատ մնաց, իսկ թվում է հանդիսատեսն է չիմացավ Արարատի խաղի հետ կապված, որ Արարատը 1-0 հաղթել է եւ գոլը խփել է Արկադի Անդրասյանը, այո։ Հա, եւ գիտեք ինչ գեղեցիկ գոլ էր։ Դարպասապահը գնդակով հանդերձ մտել է գոլերի մեջ։ Գլխով։ Այո։ Եթե Անդրեասյանը հիմա լիներ, նա հաստատ, չգիտեմ, առնվազն Բավարիայում կխաղար, բայց գիտեք, Սովետը փակ երկիր էր, իրավունք չունեին խաղացողները այլ երկրներում խաղալ։ Ձեր բախտը բերեց։ Լավ, չարաշայեցի, չէ՞։ Շատ լավ։ Չէ, նորմալ է, Ոչ, շատ հետաքրքիր։ Մեր բոլորի հետ էլ 40 րոպե խոսում ենք, նորմալ է, Տիկին Սատենիկ։ Շնորհակալություն, լավ հետաքրքիր ինֆորմացիա մեզ տվեցիք, հիմա արդեն կարող ենք մասնակցել մրցույթին։ Ուրեմն այս առաջի հումորը մտածում էի, կարդամ, չկարդամ, վերաբերում է Ռոբերտին, բայց կկարդամ, քանի որ նա խփեց։ Վերջ, պատրաստ եք Տիկին Սատենիկ։ Հա, գնացինք։ Առաջին փուլ եւ առաջին րոպե սկսեցինք։ Հարգելի կանխիկ հումորի Ռոբերտ։ Այդ ժամանակի հաշվի չանջատ եք էլի։ Անընդհատ թվում է, թե ժամանակը հետևից տա ընկել ու 60 վայրկյանը մեկ կվալդով գլխի տա տալիս։ Եթե ամեն օրը մի քանի անգամ փողոցում խանութում կողքից անկապ լսես։ Արա դու կարող ես դեբիլ ես։ Եվ օրի կզգաս, թե ինչպես ես կամած դեբիլ անում։ Եթե զգուզում ես այգում շնիկիդ հետ, հիանում գեղեցիկ ծաղիկներով, ում երիտասարդ այդ պահին սրտանց անկեղծորեն ինչ է անում, ժպտում է, ոչ, թքում է, այսինքն սրտանց արտահանում է ներսի եղած թույնը, ամաչում ես շանդ մոտ, որ մարդ ես։ Տակ, վայ, չեմ հաստնի, վերջերս հացի խանութում, Ստոպ, Տիկին Սատենիկ, ցավոք, դուք
պարտվեցիք, չծիծաղեցրեցիք Հայկին եւ Գարիկին 1 րոպեի ընթացքում, բայց ընդհանրապես մեզ շատ ծիծաղեցրեցիք։ Շնորհակալություն, եկեք բարձր ծափարենք եւ ուղեկցենք Տիկին Սաթենին։ Շնորհակալություն Տիկին Սաթենին։ Տեսություն։ Ինչ որ մտածում էի, այդպես չեղավ, այդ մեկ, բայց ես գոհ եմ այնքանով, որ ինձ համար միշտ թվացել է, որ մեր սերունդը եւ ձեր սերունդը շատ անկապ են։ Հասկանում եք, ինչի վրա որ դուք ծիծաղում եք, մենք հնարավոր է որ լաց լինենք էլի, բայց այնուամենայնիվ զգացի, որ չէ, մեր սերունդի եւ ձեր սերունդի մեջ ինչ որ կապ կա, թույլ կապ, բայց կա։ Դիմավորենք մեր մյուս մասնակիցներին՝ Վահե Տոնոյան, Ռուբեն Միրոյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ տղաներ։ Ձեր դուետը անվանում ունի։ Չէ, Իսկ ինչ կհորինեք, հենց հիմա ինչ անվանում կուզենայիք ունենալ ձեր։ անանուն դուետ։ Անանուն։ Անանուն դուետ։ Անանուն կամ անգլերեն unknown duet։ Բայց հետաքրքիր այն է, որ ձեր ուրեմն հարցաթերթիկում նշված է, որ դուետի անունն է տրիո։ Դա բանաշել։ Սա ուրեմն դուք չեք գրել։ Երևի ինչ որ մեկը մտածել է, որ ձեր դուետի անունը կլիներ տրիո։ Բայց դու մի ասա unknown subscriber, հա, այդպես unknown duet։ Այո։ Լավ, մի խոսքով, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, Վահեն նշել է եսիմ Գնա։ երևի ամաչել է ասի։ Ինչեր է անում ազատ ժամանակ։ Բայց Ռուբենը նույն պատասխանը տվել է սիրած մարզաձև։ Եսիմ ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, զուգան եմ գնում։ Մի քիչ ավելի անկեղծ պատասխան է տվել Ռուբեն։ Կատակի համար։ Այո։ Փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ, Վահեն պատասխանել է 30 տարեկան։ Իրականացել է երազանքդ։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Այսքան երևի տղաների պատասխաններից։ Ես եմ սկսում։ Վերջ։ Այո, ինձ թվում է այո, որովհետև մնացածը Բայց Ռուբենին զբաղացեք, որ ազատ չմնա այս ընթացքում։ Թե չէ կգնա։ Լավ տղաներ, այսքանը ձեր պատասխաններից հիմա Պատրաստ եք տղաներ։ Այո։ Մի հատ դուխով ասեք այո։ Այո։ Տղաներ սկսում ենք, առաջին փուլ եւ 1 րոպե։ Ասա անունդ ինչա ասեմ, ինչա պապուտ անունը, ցան խաղորդը վերջապես գնացել է աջ, այսօր կրնատ աղջիկը ճանաչվել է ձեռքի ուժի աշխարհի չեմպիոն։ Շարունակ։ Լավություն արա բանկցի, մի օր պետք կգա։ Պապ, գիտես օղոգինը բարձացել է, երևի սկսես քիչ խմել։ Չէ, բալես, երևի դուք սկսեք քիչ ուտել։ Կանայք անհանգստանում են երկու բանից, երբ որ նրանց չեն նայում եւ երբ որ նրանց ինչ-որ մեկը նայում է։ Կանացից գեստապահարան հագնելու բան չկա, կախելու տեղ չկա։ Մանկական իմաստություն, եթե մայրը ծիծաղում է հայրիկի սրամտակների վրա, ապա տանը մարդ կա։ Մայիսի 9-ը որոշ երկրներ տոնում են կարևորը մասնակցությունն է, այլ ոչ թե հաղթանակը կարգախոսով։ Նույնիսկ ցածած ժամը օրը 2 անգամ ճիշտ ժամը ցույց տալիս։ Մենակ հայերը, որ մետրոյում ասում են ապեր կանգնի նստող կա։ Տաքսի շոֆերին հարցնում են քանի ժամ կհասնեք Սևան, ասում են 2, ասում են դե գնա արի, որ տանես Խանջան։ Հայը ռուսը վրացին գնում են Դևի մոտ, Դևը ասում այլի դուք։ Մեր անհաշվի դասատուն X+1 համարի կոշիկը հագնում։ Եթե լռությունը ոսկի է, ուրեմն Ստոպ, տղաներ։ Եկեք ծափարենք տղաներին, իրոք դրանք լավ կատակներ ունեին։ Շնորհակալություն այդենք եւ ուղեկցենք տղաներին։ Շնորհակալություն տղաներ։ Տեսություն, շնորհակալություն։ Այդքան էլ գոհ չենք, բայց լավ էր։ Կարևորը մասնակցությունն է։ Դե մեր հումորները այդքան է ուժեղ չէին, շատ չէինք պատրաստվել էլի։ Սամվել Ջաղինյան, քաղաք Երևան, դիմավորեք։ Ողջույն Սամվել։ Բարև ձեզ։ Ողջույն Սամվել։ Բարև ձեզ։
Սամվելի պատասխանները, որ կարդացի, ամենահետաքրքիր երևի ինչ երաժշտություն եք լսում, ռոմանտիկ։ Բայց դրա վերջն էլ կա, ձեր ամենասիրված ֆիլմը կամ մուլտֆիլմը կրկին ռոմանտիկ։ Սիրարված էի։ Սիրարված էր, հասկացա։ Կոնկրետ երգ կա, որ դա է շատ սիրում ռոմանտիկ։ Չեմ կարա իմայիշեմ։ Իսկ մուլտֆիլմ ռոմանտիկ։ Չեմ կարա իշեմ։ Լավ, ամենաշատը ինչից եք վախենում լիկվիդից եւ դպրոցում ո՞րն է եղել ձեր չսիրած առարկան գիրք կրծելը։ Սկսենք։ Սկսենք, Սամվել, բարձր, վստահ եւ ուրախ, պարզ է։ Այո։ Ծափարենք Սամվելին։ Եվ այսպես առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն սկսեցիք Սամվել։ Անհայտ կաֆեներից մեկում ռոմանտիկ խոհարերի պատրաստած պաղպաղակը հալվելա կոմպլիմենտներից, հայտարարություն, ժարգոնի դասընթացներ նրանց համար ովքեր քուչա չեն իջնում, քաղաքացի Գագոյի փորում սկսելա հաչալ շահուրման, շատ ամաչկոտ հարսը առաջին ամուսնական գիշերը անկողիներ մտնում էլեկտրաշոկով։ Ստոպ։ Գարիկը ծիծաղեց եւ Սամվելը վաստակեց 5000 դրամ, շնորհավորում եմ Սամվել։ Սամվել, դու պատրաստ ես մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 25000 դրամ։ Ռիսկի կդիմեմ։ Դիմում ես։ Գարիկը խոստովանեց, որ դեռ ծիծաղում էր նախորդ ասված կատակի։ Շաուրմայի վրա է։ Վերջին կատակը լսեցիք։ Ոչ, կարող եք կրկնել։ Ուրեմն նա վերջին կատակից կսկսի։ Այո։ Եղավ։ Արա կարող ես կարդալ վերջին կատակը։ Պատրաստ ես Սամվել։ Այո։ Եվ այսպես երկրորդ փուլ եւ երկրորդ 1 րոպեն սկսեցինք։ Տիգրանը ընդմիշտ հարգեց ծխել այն բանից հետո, երբ սիգարետը կպցրեց գազի բալոնի մոտ։ Մուկուչիկը այսօր հայտնվեց ահավոր հոգեկան ապրումների մեջ, երբ աշխուժ փարծից հետո նայեց հայլու մեջ։ Տերորիստ աշակերտը լարվում էր, երբ դասատուն հաշվում էր մինչև 10-ը։ Գուրգենչիկը մինչև հիմա Ստոպ։ Շնորհավոր Սամվել, դու վաստակեցիր 25000 դրամ։ Հայկը ծիծաղեց, որ կատակի վրա ծիծաղեցիր Հայկ։ Վերջին, տերորիստ աշակերտի կատակի վրա։ տերորիստ եւ դասատու։ Քանի որ անցած կատակից Գարիկը դեռ հետ չէր եկել, զորով զսպում էր իրեն։ Սամվել, այժմ դու ունես 25000 դրամ։ Մասնակցում ես երրորդ փուլին, որտեղ կվաստակես 50000 դրամ։ կվերցնեմ գումարը։ Վերցնում ես գումարը։ Այո։ Ծափարենք Սամվելին։ Խնդրեմ Հայկից եւ Գարիկից վերցնու գումարը։ Սամվել, 1 րոպե։ Ես Հայկին ու Գարիկին մեկ բան հարցնեմ, շատ կատակներ էին մնացել Սամվել։ Այդքան էլ չէ։ Նա խնդրենք Սամվելին, եթե մի երկու հատ կատակ է մնացել, նա կարդա, կարող է, տեսնենք, կարող է նա ավելի շատ գումար վաստակել, թե ոչ։ Բայց մենք կարող ենք ազատ ծիծաղել։ Այո։ Ու անվճար ծիծաղել։ Հա, չէ, ծիծաղեք, տեսնենք կծիծաղեիք։ Եթե հանկարծ նա շարունակեր։ Այո, եթե նա շարունակեր։ Համաձայն է Սամվել։ Այո։ Լավ, եկեք լսենք։ Թեթև լսենք, ուրախանալով, ծիծաղելով։ Այո, կարող ես սկսել։ Поехали дальше. Շատ ամաչկոտ գինեկոլոգը կոնսուլտացիան անցկացնում է սեղանի տակից, խորհուրդ տղաներին, քո ընկերուին չաղացել է ու դու դժգոհ ես բնական ծաղիկ նվիրելուց ստուգիր մեղուների առկայությունը։ Նա կարողանում է խոսել 20 լեզուներով եւ գիտի բոլոր մուլտֆիլմերի անունները, իսկ դու քեզ ոնց կզգաս, եթե գլխից Սպուտնիկովի անտենա ընկնի։ Պահանջվում է գեշ ռադիոհաղորդավարուի 9 պալիտ է եղել։ Վստահ կարող էր երրորդ փուլը։ Վստահ կարող էր, դեռ վստահ կարող էր։ Հետո էլի կա։ Այո։ Քեֆ եւ ուրախություն Մոսկվայի բանտերից մեկում Բուտիրկան այսօր բաց է թողել նոր երգ։ Հոգնել ես առանց փող աշխատելու շինարարություն անես, տետիսը ապագա չի բրատ։ Հոկտեմբերյանում նարկոզը չի ազդում պացիենտների վրա։ Մեր յոգուրտները չունեն գենետիկ հավելումներ, պնդում է յոգուրտների գործարանի պետը իր 5-րդ բերանով։ Ժամանակակից երեխային չես խափի, ասելով, որ իրան արագիլն է բերե, ինքը համոզված է, որ իրան ինստալ են արե։
Այս 250,000 մինիմում ինձ թվում է կար։ Վերջ Սամվել։ Չէ, էլի կա։ Միլիոնը մեջն է ինձ թվում է հիմա։ Ինձ թվում է Սամվելը կարող է կատակները պայել եւս մեկ անգամ գալ մեզ մոտ հյուր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն անենք, հայտնենք Սամվելին, ծափարենք եւ ուղեկցենք։ Շնորհակալություն Սամվել։ Շատ գոհ եմ այսօրվա իմ ելույթից, վաստակեցի 25,000 դրամ, հաղորդումը շատ դրական լիցքեր հաղորդեց։ Ճիշտն ասած, ես իրանց դեմքի արտահայտությունը չէի տենում, մի քիչ խորացել էի հումորները կարդալու մեջ, բայց ինձ թվում է այս անգամ երևի ավելի շատ հայկին էր հեշտ ծիծաղացնել։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Կիրակի.am կայքը առաջարկում է առանց միջնորդի եւ մատչելի պայմաններով վաճառել ձեր անշարժ գույքը, մեքենան կամ գովազդել ծառայությունը։ Տեղադրելով ձեր հայտարարությունը Կիրակի.am կայքում, որը համարվում է անշարժ գույքի վաճառքի ամենահաճախ այցելվող կայքը Հայաստանում, կարճ ժամանակում կգտնեք ձեր գնորդին։ Ձեր ցանկությամբ Կիրակի.am-ի աշխատակիցը կարող է այցելել ձեզ եւ կատարել բարձրորակ նկարահանումներ։ Ձեր բնակարանը կամ մեքենան առավել գրավիչ ներկայացնելու համար մանրամասների համար կարող եք այցելել Արշակունյաց 2A մամուլի շենք կամ զանգահարել 56 61 88 հեռախոսահամարներով։ Իսկ մենք դիմավորում ենք մեր հաջորդ մասնակցի Մովսիսյան Էդուարդ, քաղաք Երևան։ Բարև ձեզ Էդվարդ։ Բարի երեկո։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, ինչով ուզեմ, իսկ ինչով եք ուզում զբաղվել ազատ ժամանակ։ Ֆուտբոլ երևի խաղ։ Ֆուտբոլ։ Լավ, խնդրեմ։ Էդվարդը դեռ ազատ չի եղել, հասկացա, երբ որ ազատ լինի խաղա ֆուտբոլ։ Սիրած մարզաձև դհոլ։ Դհոլ։ Դհոլ, այո։ Դհոլ։ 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 Լավ։ Դհոլ սպորտ։ Ինձ մոտ գրած է թենիս։ Ինչ տարօրինակ է սպորտ թենիս, իսկական դհոլ պետք է լինի։ Հետո որտեղ եք աշխատում փող վարչապետ, կգնեմ հեծանիվ ինչ եք անելու շահազգումարով, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում հրամաններ ստորագրելով, սիխորներ, Վտանգավոր բաներ ա գրել։ կծեց։ Դպրոցում որն եղել ձեր սիրած առարկան սեղանը իհարկե, մանկապարտեզի անտեսի ժամանակում դերն եք խաղացել օրապահի։ Սա ձեր պատասխաններն են։ Այո։ Շատ Ձեր զարմացած եք նայում ամենասիրած դրա։ ֆիլմը կամ մուլտֆիլմը Կարքին սերիալ։ Այս ուրիշ բան, Այսա ուրիշ բան։ հիմա հասկացա։ Տեսնեք, Բայց մուլտֆիլմը ինքը նկատում եք։ կապ չունի։ Մասնակիցը այսպես պետք է լինի։ Ամենաշատ ինչից Շնորհակալություն։ Ամենաշատը ինչից եք վախենում Շամշան Գագիկից։ Պատասխանատու։ Ումից երևի ավելի ճիշտ կլիներ։ Վերջ։ Հայկ, հարցեր ունեք Էդվարդին, թե վերջ։ Վերջ, ես լրիվ բավարարված եմ եւ սպասում եմ ելույթին։ Էդվարդ, պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլը սկսվեց։ Մի օր ես ու Զոքանջս մեր տունը տվինք իրար։ Կնիկս այնքան վախեցած էր, որ շտապակնության տեղը ապա կանչեց։ Գյուղացին մտնում է գոմ կով կթելու, մեկ էլ կթելու ժամանակ ով ասում է մի քիչ դանդաղ քաշի, էլի դանդաղ լավ է։ Երկու որսորդ գրազ են գալի, ով թեով կարա անես կրակի մոծակին, որ մոծակել չկարանա ձակ ունենա։ Գիշերը իմ համար ման էի գալիս ցիրկի մոտով, մեկ էլ մի հատ թիթեր թռավ դեմքիս։ Կույսեր, աստղագուշակին մի հավատացեք, ձեզ խուսահապ են անում։ Խուսահապ են անում։ Ոստիկանը գողության ժամանակ բռնում է գողին, գողը ասում է «Փառք Աստծո, որ դուք եք», ես էլ իմացա Գագիկ Շամշյանն է։ Երկու հատ ակրոլ հարբած ռեստորանից դուրս են գալիս, այն մեկը ասում է Ստոպ, Էդվարդ։ Չծիծաղեցրեցիր դու եւ ծափարենք եկեք Էդվարդին եւ ուղեկցենք դրան։ Շնորհակալություն մասնակցության համար Էդվարդ։
թվում է, եթե հումորը ծիծաղել ունեներ, կծիծաղեին։ Հուզմունքն էր պատճառը, որ ես պարտվեցի։ Մասնակիցներին խորհուրդ կտամ, իրենց ելույթի ժամանակ չհուզվեն։ Մարտին Պարսամյան, Քաղաք Երևան, մեր մյուս մասնակիցը։ Ծափարենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պրիվետ։ Հաղորդման վերջում Ռոբերտը արդեն մի տեսակ փոփոխվում է։ Ինչ եք անելու շահած գումարով ծախսելու եմ, ծիրած մարդազը վլող, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, մեծանում եմ։ Այո։ Եվ հաջողվում է։ Ագին ազատ ժամանակ եք ունեցել, ասեմ։ Ես կար մեծացել եմ ես վերջերս։ Ագին։ Իրոք ինձ թվում է, որ հիմա ձեզ ազատ են թողել, դուք սկզբից փոքր եք ավելի որ եկաք, ես մուտքը հիշում եմ ձեզ։ Դուրսը։ Հիմա ուրեմն Մարտին ջան, եթե պատրաստ ես, պատասխան կա ձեր ամենասիրված ֆիլմը կամ ֆիլմը Կոկորդիլոս Գենադի։ Ռոբերտ, դա Կրակադիլ Գենան է, եթե չհասկացար։ Ռոբերտ ուրիշ որ չի ընկալում քեզ։ Մենք ձեր հետ ենք մեկ-մեկ զրուցում։ Իմ հետ եք։ Ուրիշ բալ էի մտածում։ Զգացում էր։ Զգացում որ դու արանքում ուրիշ հաղորդում էիր վարում։ Լավ, Ռոբերտ, եկեք սկսենք։ մենք պետք է երևի խոսենք տնօրենության հետ, ձեր հետ կապված։ Խնդրում եմ մի խոսեք։ Ինձ Լավ, չխնդրում գոնե դու խոսիր, լավ, գոնե կիմանանք խոսում ես։ Լավ, եկեք լսենք Մարտինին, եթե Ռոբերտը թույլ տա։ Ռոբերտը դու ես։ Եթե Հայկը եւ Գարիկը հարցնելու ուրիշ բան չունեն, կարող ենք սկսել։ Պատրաստ ես Չէ, Մարտին։ ցանկանում ենք Մարտինին հաջողություն։ Այո։ Շնորհակալություն։ Սկսեցինք Մարտին, առաջին փուլ եւ առաջին 1 րոպե։ Սկսնակ Վարշավիրը վաճառում է բնական ականջներից բրիլոկներ։ Կանխիկ հումորի հաղորդավար Ռոբերտը ողջ խաղի ընթացքում ոչ թե էկրանների միջոցով հետևում է Հայկին ու Գարիկին, այլ Օդնոյի Տանյոշին ու Facebook-ի Գայուշին։ Եթե արտաս Այդ հենց նոր գրեցիր, այս արանքում, կարող էր այս արանքում մտածել։ Այլ ճիշտ էր։ Մարտին դու վաստակեցիր 5000 դրամ, շնորհավորում եմ։ Եկեք ծափարենք Մարտինին։ Սա իրոք ճշմարտությունն է։ Շնորհակալ եմ Մարտին։ Ուրիշ եթե բաներ գիտես Ռոբից, խնդրում եմ պատմիր մեզ էլ։ Ես կծիծաղեմ։ Պատրաստ ես մասնակցել Պատրաստ եմ։ երկրորդ փուլին։ Եթե չծիծաղես, կորցնես 5000 դրամը։ պատրաստ։ Պատրաստ ես։ Երկրորդ փուլ եւ 25000 դրամ, սկսեցինք։ Վարորդը չկապելով ռեմենը կորցրեց գյոզալ շալվարը։ Հայտնի ոստիկան բռնիչ սակում վերջապես բռնեց կտրիչ Դավոյին։ Սիրելի թորնիկը ունքերը տատուի արե պապու աշկից ընկել է։ Հարսանիքին հարսիկը թռավ տրնդեզի կրակի վրայով, հարսանիքի գիշերը 1 ամսով հետաձգվեց։ Ճանապարհային ոստիկանը կանգնեցնելով Հայկին ու Գարիկին, միջև 4-րդ փուլ հելավ շահելով 100,000 դրամ։ Բայց լավն է։ Հանրահայտ Կասկադյար Վանիկը ունեցել է 170 պարաշուտով թռիչք, որից 20-ը չի բացվել։ Կացին աղբերը վերջապես քթավ իր տապոր քրոջը։ Ռուսաստանի ներկայիս նախագահ Վլադիմիր Իսակովիչ Պուստինը ասել է. Пусть всегда буду я, пусть всегда буду Медведев, Машան եւ Մեդվեդը։ Հայերը հանել են Սուզանա, որը իրոք սկել է։ Թորնիկները որոշեցին այս համար գնալ հանգստանալ տատիկի ու պապիկի մոտ գերեզմաններ։ Քիմիայի դասագրքում վերջապես տեղ գտավ հայկական լիմոնադը։ Ստոպ Մարտին։ Դու չկարողացար հաղթարել երկրորդ փուլի արգելքը, կորցրեցիր 5000 դրամը, եկեք ծափարենք Մարտինին եւ ուղեկցենք։ Շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալություն։ Ես իմ ելույթը շատ գոհ եմ, քանի որ հումորներից գոհ մնաց թե Հայկը, թե Գարիկը, թե հանդիսատեսը։ Կարևոր չէր, ես շահեցի գումար, թե չշահեցի, կարևորը որ լավ րոպեներ պարգևեցի հանդիսատեսին։ Եթե դուք ունեք լավ հումորի զգացում եւ ուզում եք մասնակցել մեր հաղորդմանը, ապա հենց հիմա զանգահարեք 56 14 20 հեռախոսահամարով եւ եկեք կանխիկումով լսում եմ։ Հա պետք է գաք մեզ մոտ բլանկ լրացնեք։
Հա 3-ը 4-ի վրա։ Պուշկինի 3-ա։ Այն Սախարովի հրապարակից որ մտնում եք, հա եսը գալիս եմ ձեզ դիմավորեմ, լավ։ Եթերում կանխիկ հումորներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հա գալիս եմ։ Բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին։ Ձևավորվում էր գինե գործությունը։ Արամե գինու դիցաբանություն։ Ձերք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։